2016 թվականի մայիսից ազգել եմ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը և առաջին իսկ օրը երբ ազգային ժողովում ելույթ եմ ունելու, հավոր հարցը հենց դա է, որ ինչ եք մենք անելու ապրիլյան դեպքերի կապակցությամբ և անգիջապես սկսել եմ հաստանվակ թաղակիրություն։ Ուրեմն նշել, որ իմ նախորդը, Արևելյան Հայրապետյանը արդեն իսկ հավելի վերջին մերտարել առաջին անհրաժեշտ զեկույցը, որը վերաբերում էր երեք կարևոր խնդիրների, առաջինը ես սա ուզում եմ հատուկ ընդգծել հայատյացությանը, որպես պատճառ, որը մեր կոնֆլիկտը տարբերում էր, կարծում եմ, այս պահին գոյություն ունեցող, թե տարածաշրջանում մի ավելի լայն առումով տարածաշրջանում, թեր գոյություն ունեցող բոլոր կոնֆլիկտներից։ Դա այն անդրադարձության շեմը վաղուց հաղթահարած ապելության ակարդակն է, որ ադրբեջանական հասարակությունում առընդհատ բարձրացան։ Սա մեկ, երկրորդը քաղաքացիական բնակչության նկատմամբ, այսպես ասած, ապակոծությունները, դրանց հետևանքները, և երրորդը այն մարդկանց նկատմամբ պատերազմական հանցագործությունները, ովքեր հայտնվել են հակառակորդի վերահսկողության դեպքում, ինչպես քաղաքացիական, այնպես էլ առավելապես զինվորականներ։ Այս զեկույցը, որ հրապարակվեց ապրիլի վերջին, իդեպ դրանից կարճ ժամանակ առաջ Հայաստանի մարդ իրավունքների պաշտպան դեպի առաջին հանձնաժողովն ներկայացել էր, այսինքն եղել է ոչ միայն Արցախի մարդ իրավունքների պաշտպանի, այլ Հայաստանի մարդ իրավունքների պաշտպանի միանգամից ուշադրություն։ Այս զեկույցը նաև մեր հետագա աշխատանքի համար դարձավ, ինչպես կարելի ասել, ճանապարհային քարտեզ, որովհետև հաստահավաք առաքելության ընթացքում մենք սկսեցինք ուշադրություն դարձնել կողմից նշված հանգամանքներից յուրաքանչյուրին, որովհետև ապրիլյան զեկույցը, ապրիլի վերջին հրապարակված զեկույցը, ես ներկայացնում եմ բաց ակտիվների վերլուծության արդյունքը։ Հաստահավաք առաքելությունը մենք սկսեցինք հենց մայիսից և իրականացրեցինք 10 հարցազրույցներ, մի քանի այցելություններ հենց սահմանակից, մի քանի դրություններ ուղարկեցին և ստացանք մարդ իրականացրող մարդիներից, այլ մարդիներից մեծացավալ տեղեկատվություն և ունեցանք բազմաթիվ կոնսուլտացիաներ մասնագետների հետ։ Միաժամանակ շարունակեցինք մշտադիտարկումը ադրբեջանական աղբյուրների, որը մեզ համար մշտապես տալիս է ապացույցներ դրանց կողմից թույլ տված վայրագությունների։ Դեկտեմբերի 9-ին հրապարակեցինք հետական զեկույցը, որը վերաբերում էր ինք կողմից նշված հարցերից երրորդը, այսինքն Ադրբեջանի հարաբերության վերահսկողության ներքո հայտնվածների նկատմամբ վերաբերմունքին և դրանից հետո շատ ակտիվորեն սկսեցինք տարածման գործընթացը, թե մեր կողմից, թե մեր շատ գործընկերների կողմից, մի քանի անգամ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանության հրապարակական հայտարարություն տարածել, ես թուրքի կառույցների կողմից, այն եմ ուզում ընդգծել, որովհետև շատ լավ հաղորդակցություն է ասարումով ստացվում, տարածման գործընթացը իրականացնում է։ Շոշափելի արդյունքների մասին ասենք, մի քանի զեկույցներում, միջանձնային զեկույցներում մեր կողմից հրապարակված զեկույցներին եղան առումները։ Շատերը դա համարում են աննախադեպ, որպես ճանաչված պետության կողմից հրապարակված փաստաթղթերի մեծ ողներ, նման նախադեպեր, ուծե կար ես տեղակ չեմ։ Խոսքը վերաբերում է Freedom House-ի և խոսքը վերաբերում է միջազգային հակաճգնաժամային խմբի զեկույցին, Արցախի վերաբերյալ բավական մեծ ինքնդարկում ունեցած զեկույցներին։ Եվ առհասարակ, այստեղ դադարեցնեմ, որտեղ ժամանակի չխնեմ, մեն ասեմ, որ այս գործընթացը սկիզբ ունի, բայց ավարտ չի, մենք մշտապես պետք է աշխատենք և մեր ամենակարևորը նաև է, որ ստացվում է համագործակցությունը գործընկերների հետ, հասարակական դաշտի հետ և Սփյուռքի կառույցների հետ, սա շատ կարևոր է, սա շատ կարևոր է։ Վերջին փոքր միտքը, պետք է հասկանանք մարդու իրավունքների պաշտպանի այսպես հնարավորությունները, մենք դատարան դիմող չենք, մենք հաստատելով և բարձրաձայնով։ Ես ուզում եմ պարոն Մելիքյանի խոսքին համեմատել, որ իսկապես ամենաառաջին օրերից սկսած իրականացվել է լայնածավալ այս առումով աշխատանք։
Եվ ուզում եմ կարևորել մարդու իրավունքների պաշտպանի կամ ամբուդսմանի դերը ընդհանրապես այս հարցում, որ նախևառաջ փաստագրելն է եւ փաստաբակ աշխատանքների միջոցով արձանագրելն է կոնկրետ տեղեկությունները եւ այն խախտումները, որ եղել են, ընդ որում դրանք հատուկ սկզբունքով կազմող զեկույցով հրապարակել, որը ես ասեմ ձեզ, որ մեծ նշանակություն ունի հատկապես մեր իրավասում արմինների կողմից օգտագործելու առումով։ Օրինակ նույն այդ զեկույցները մենք ուղարկել ենք Արցախի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցների, ես ինքս օգտագործել եմ հանդիպումների ժամանակ միջազգային բարձրաստիճան, ինչպես նաև, ասենք դա նաև օգտագործվում է պետական արմինների, օրինակ դիվանագիտության, մեր դիվանագիտությանը կարծում եմ այս առումով նաև շատ օգտակար է։ Ես ուզում եմ մի հարցի շուրջ խոսել, որը վերաբերում է ազդեցությանը։ Սա չափազանց կարևոր հանգամանք է, որ ադրբեջանական կողմը գնալով խորացնում է, եւ ամեն առիթ օգտագործում է այդ ատելությունը ավելի խորացնելու համար։ Դուք գիտեք, հրապարակային մենք քանիցս նշել ենք, եւ դա իսկապես իրականություն է, որ ընդամենը մեծ պատիվ է համարվում, օրինակ, հային ազգության հային վնասելը կամ կյանքի ձգելը, եւ այդ առումով բնականաբար այս այն վայրագությունները, որ ապրիլյան պատերազմի ժամանակ տեղի ունեցան, հենց պայմանավորված էին նաեւ այդ ատելության աստիճանով։ Վերջին սրացումները ակնհայտ նաեւ ցույց տվեցին նույն երեխայի նկարի տարածումը, որ օգտագործվում էր դա հենց ատելությունը խորացնելու համար։ Դրանով հանդերձ, իհարկե, նաև ինք խախտվում էին նորմեր, որոնք վերաբերում էին հենց թե բարոյական, թե իրավական առումով այդ եղանակին, որով տարածում էր այդ ինֆորմացիան։ Ես ուզում եմ նաև այստեղ նշել, որ շատ կարևոր նշանակություն ունի բոլոր կողմերի հետ աշխատանքը։ Սա այնպիսի աշխատանք է, որ պահանջում է նաև հասարակական սեկտորի մեծ ակտիվություն։ Երեք միջազգային կառույցները նաև այն սկզբունքով են գործում, որ շատ ազդում է ճնշումը, հանրային ճնշումը, եւ միջազգային կառույցներն իրենք այն սկզբունքով, սկսած Եվրոխորհրդից, կարող են ուղղել գնահատականները, եթե ճնշումը մեծանում է։ Իսկ մենք գիտենք, որ ադրբեջանական կողմից իրականում կազմակերպված քայլեր ձեռնարկվում են ատելություն տարածելու համար։ Բայց մենք ունենք ստեղ մեծ առավելություն, դա այն է, որ նախ ճշմարտությունը մեր կողմն է, եւ մենք պետք է այդ առումով անընդհատ աշխատանք տանենք բոլոր կողմերով, որպեսզի հստակ ճշգրիտ ինֆորմացիա ներկայացվի։ Այդ փաստաբակ աշխատանքների իմաստը հենց նաեւ այն է, որ մարդու իրավունքների պաշտպանը կամ ոմբուդսմանը պետք է ինքը անմիջականորեն տեղում ընկալի եղածը, այլ ոչ թե հիմնվի անուղակի աղբյուրների վրա, հենց արժեքը դրանով է մեծանում, եւ այդ զեկույցը ներկայացնի միջազգային կառույցներին։ Նույն Արցախի մարդու իրավունքների պաշտպանի շատ բարձր պրոֆեսիոնալ զեկույցները, ես ինքս առիթ եմ ունեցել, թե Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի, թե ՄԱԿ-ի գերագույն անձնակազմի, հատիկ-հատիկ քննարկել իրենց այդ բոլոր խնդիրները։ Բայց նաև այստեղ կա մտահոգություն։ Ես օրինակ երեք Չինարի գնդակատարության հետ կապված եւ բարեկամական գյուղերի խոսել եմ հեռախոսազրույց ունեցան անմիջապես Եվրոպայի խորհրդի հանձնակատարի գրասենյակի հետ։ Իհարկե մտահոգությունները մանրամասն ներկայացրի, բայց նաև խնդիրը, գիտեք, որ անընդհատ այս հարցը անընդհատ ինձ արդեն մտահոգում է, որ հրապարակային գնահատականներում բացակայում են հստակ քննադատություններ։ Ինչ անձնական հասարակական խոսքը միջազգային կառույցների հետ։ Հիմա ես խոսքս վերաբերում եմ կոնկրետ մարդու իրավունքների ոլորտի միջազգային կառույցներին։ Ուզում հատուկ շեշտել, որ մեր աշխատանքը մարդու իրավունքների պաշտպանի կամ օմբուդսմանի աշխատանքը երբևէ չի կարող առաջություն ունենալ քաղաքականության հետ։ Մենք այստեղ խնդիրը բացառապես դիտարկում ենք մարդու իրավունքների տեսանկյունից, եւ հստակ եմ մեկ բան, որը նաեւ միջազգային կառույցներն են ընդունում, չի կարող տարածքի քաղաքական կարգավիճակը որևէ նշանակություն ունենալ իրավունքների պաշտպանության վիճակի վրա, սա հստակ է։ Եվ նաև երբ մենք աշխատում ենք քաղաքացիական հասարակության սեկտորի հետ եւ պետական ինստիտուտների հետ, մեր դերը հատկապես նրանում է, որ ցույց տալ ժողովրդավարության տեսանկյունից Արցախ աշխարհին, եւ այդ առումով օրինակ նույն Արցախի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցները դրանք որակով այնքան բարձր են, որ որևէ անգամ համեմատություն չկա, ենթադրենք, նույն եթե համեմատում են, որտեղ դինում են դեպքեր համեմատելու մեր միջազգային գործընկերների կողմից, նույն ադրբեջանական տարբեր աղբյուրներից եկող զեկույցների հետ, եւ այս առումով դա շատ է մեզ օգնում պրոֆեսիոնալ սկզբունքներով աշխատել։ Եվ այստեղ նաեւ ուզում եմ կարևորել այն, որ չափազանց կարևոր է ճիշտ թիրախներ ընտրելը, հարցերը ճիշտ ձևակերպելը եւ հստակ իմանալ, թե որտեղ են դիմում, ով է դիմում եւ ինչ իրավասության ծավալի շրջանակում։ Մարդու իրավունքների պաշտպանների զեկույցները նաև շատ կարևոր
հիմք կարող են հանդիսանալ հետագայում անհատական օրինակ գանգատներ ներկայացնելու համար եվրոպական դատարան։ Եվ ես ինքս հանրային աղբյուրներից տեղեկացած եմ, որ օրինակ այդ գանգատների հիմքում հենց դրվում են այդ զեկույցները։ 3-4 ապրիլի մեր կազմակերպությունը կատարել է փաստահավաքելու աշխատանք և այցելել է բացարձակապես բոլոր այն տեղահանվածներին, որոնք որ տեղավորվել են այդ օրերին արդեն Ստեփանակերտի տարբեր վայրերում, հավաքագրելով և հիմք ստեղծելով հետագա աշխատանքի համար, ընդգծելով, որ ոչ միայն զոհերը, սպանությունները, թերախավորված սպանությունները, այլև հենց այդ տեղահանումը, մասամբ փախստականությունը, որովհետև մի մասը տեղափոխվել է Հայաստան։ Պետք է հիշեցնեմ, որ շնորհիվ հասարակական կազմակերպությունների, ոչ միայն մեր, ՄԱԿ-ը ընդգրկել է իր անմիջապես այսպես կոչված շտաբ emergency ծրագրերի մեջ այն ընտանիքների հանդեպ օգնությունը, որոնք որ տեղավորվել են Հայաստանում տարբեր վայրերում, դա առաքելություն Հայաստանը և մեր հասարակական կազմակերպությունը բավականին ակտիվ դրա մեջ մասնակցել է և ասեմ, որ գրեթե, կարելի ասել, ոչ մի ընտանիք չի մնացել առանց ուշադրության, դա կարևորագույն հանգամանքներից է։ Ես կարծում եմ, որ երբ որ մենք խոսում ենք բողոքների մասին, անշուշտ այդ 700-ը պետք է լինի ավելի շատ, որովհետև ցանկացած անձ, որը ստիպված տեղահանվել է վտանգի, կյանքի միջև ընկա, վտանգի ներքո, անպայման պետք է այդ անձի անունից անպայման ուղարկվի այդ բողոքը, ոչ միայն ընտանիքի, այլև անձերի։ Դրա համար ես կարծում եմ, որ այդ աշխատանքը դեռ շարունակելի է։ Մենք ուղարկել ենք այդ տվյալները ևս նշելով տարբեր աղբյուրներ, տարբեր միջազգային կազմակերպություններ։ Երկրորդը, դա 2 ապրիլի հատկանշական է այդ թիրախավորված և հասցեական, նախապես պլանավորված ուսումնասիրություններից հետո ներքին զորավան կոչվավ այդ ներքին ճարտարջուղի դպրոցի, որը մենք ապացուցված ենք համարում, կա իդեպ ես գիտեմ, որ դե արդեն ֆիլմը ցուցադրվել է, մենք դա արել ենք նախագահի նարնթեր հասարակության հետ կապերի կենտրոնի հետ միասին և նկարահանել ենք այն բոլոր փաստագրական, այսպես ասած, ապացուցողական այն բոլոր դրվակները, որոնք խոսում են նրա մասին, որ Ադրբեջանը նախապես ուսումնասիրելով ժամը, տեղանքը և ինչպես արդեն ասվեց, ուղղակիորեն հնարավորինս մեծ վնաս հասցնելու նպատակով հարձակումը այդպես ռմբակոծել է և դպրոցը։ Պետք է ասեմ, որ միայն մեկ զոհ ունենալը դա իրապես շատ մեծ պատահականություն է, երևի Երջանիկ պետք է ասենք պատահականություն, եթե չլիներ և այդ զոհը։ ուսումնասիրելով բոլոր փաստաթղթերը մենք պետք է հստակեցնենք, որ այդ գործով մենք որ կազմել ենք արդեն որպես այդ ընտանիքների ներկայացուցիչներ, կազմել ենք նյութը, ուղարկված է մի երկ և մենք սպասում ենք դրա արձականքի։ Երրորդը, որ ես կցանկանայի ընդգծել, ես համոզված եմ, ոչ թե կասկածում եմ, այլ համոզված եմ, որ վերջին միջադեպը, երբ որ Ադրբեջանը կներեք էլի թիրախավորված ստացել է 2 զոհ, երեխա և տատիկ, դա ուղղակի արվում է այդ պարիտետային վիճակ ստեղծելու համար։ Իմանալով այդ ոչ միայն վայրը, այդ բարբարոսական քաղաքականությունը և մտածելակերպը այսօրվա ղեկավարության, ես չունեմ կասկած այստեղ, ցավում եմ ցանկացած զոհի համար, ցանկացած ազգության, գտնում եմ, որ անողորմ կոչվող այդ երևույթը, պատերազմը չի խնայում և չի տեսնում, չի ճանաչում ազգությունը, բայց որ այդ 2 հանցագործություններն է այդ խաղաղ բնակչության դեմ կազմակերպված է, թիրախավորված և իրականացված Ադրբեջանի կողմից, և դա պետք է բնութագրվի ինչպես ուղղակի այս
ոչ պատերազմական իրավիճակում հանցագործություններ դա կարող է կնհատվել հետո, թե դա խաղաղ բնակչության դեմ է, թե դա մարդասիրության դեմ է, մարդկության դեմ է, ես համոզված եմ, որ այդ աշխատանքները պետք է շարունակվեն, մեր կազմակերպությունը ևս այդ ուղղությամբ շարունակում է այս աշխատանքները, եւ հիշեցնել, որ մենք ունենք ևս մի զոհ երեխայի, դա այն դիվերսանտների կողմից սպանված պատանին է, 17 տարեկան, որը այդ գործը դեռ պատշաճ ձևով չի ստացել իր համարժեք գնահատականը, եւ ելի կազմակերպությունը հավակնում է մարդու իրավունքների, Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ միասին այդ գործին տալ ընթացք։ Ապրիլյան դեպքերի դեր ուղղելն է, որ ումսմենը որոշեց մեկնել Արցախ, եւ մոտի պարիչի չի լսում։ Եվ ես ու Զենարյան Արտակը ներկայացնելով հասարակական կազմակերպությունները մեկնեցինք Արցախ, տեղում հաստատաբար գործնեցին իրականացնելու, այնտեղ ծանոթացանք նաեւ տեղի ակտիվիստների հետ, եւ այցելեցինք, եւ առաջին հանդիպում ունեցանք զոհերի ներկայացնելու ծնողների հետ, այնուհետեւ օգոստոս ամսին անցյալ տարի կրկին այցելեցինք, արդեն այս անգամ Թալիշ, Մարտակերտ, Մատավիս, այն վայրերը, որտեղ մեր աչքով տեսանք հետևանքները, կամ այն վայրերը, որտեղ հաղթումներ են տեղի ունեցել եւ այլն, եւ վերադառնալով Երևան, արդեն հասկանալով, թե ինչ մեծ ծավալի աշխատանք է, հասկացանք, որ միայն մեր կազմակերպությունը չի կարող դա անել, եւ մեր գործընկեր կազմակերպության հետ իրավունքների պաշտպանության առանց սահմանների հասարակական կազմակերպության մասնագետների հետ որոշեցինք արդեն մասնավոր գործեր ներկայացնել Եվրոպական դատարան, օգոստոս ամսին առաջին խմբականակը ներկայացեցինք, դրանք զինված բախման զոհերն էին, ապրիլյան դեպքերի 21 գործեր, այնուհետև ներկայացրեցինք Խալափյանների ընտանիքի գործը, ծերունների 3 գործ, եւ դրանից հետո աշխատելով մինչեւ փետրվար ամիսը ներկայացրեցինք 359 գանգատ, արդեն տեղահանված բնակիչների կողմից, դրանք բազմաթիվ համայնքներ էին, Թալիշ, Մարտակերտ, Մարտավես, այսինքն եւ այլն, այսինքն այն սահմանամերձ գյուղերը, որոնք գտնվել են ուղակի զբաղվածության ու զբաղվածության տակ, այսինքն բնակիչները, ովքեր լքել էին, քանի որ ես բնակիչները, քանի որ իրենց կյանք անխուսափելի վտանգի տակ էր, եւ մարդիկ, որոնք չէին լքել, բայց միևնույն է, նրանց կյանքը ամեն օր վտանգի տակ է, սա նույնպես մարդու իրավունքների հարցը ներգրավում։ Եվրոպական դատարանը, արդեն դուք գիտեք, հանրային տեղեկատվությունից շատ արագ կոմունիկացրեց մոտ 2 տասնյակ գործ, որը անկեղծ ասած մեր համար անսպասելի էր, բայց ինքներդ հասկանում եք, Եվրոպական դատարանը հասկացավ, որ Եվրոպայի խորհրդի տարածքում նույնիսկ թե զինված բախվում է, բայց գլուխ կտրելը դա արտառոց երևույթ է, Եվրոպայի խորհուրդը չի կարող ցույց տալ, որ իր տարածքում նման դեպքեր տեղում ունեն։ Ինչևէ, մոտ 2 տասնյակ գործ արագ կոմունիկացվեց, դրանք կարող եմ ասել այնքանով, որ քանով հանրային տեղեկությունը կա, ուդոքից դուք կարող եք կոմունիկացիայով որոշումներ ստանալ։ Այս պայմանությամբ մենք շարունակում ենք մեր աշխատանքային խումբը, ամենավերջին գործը գանգատավոր ուղարկեցինք, դա հունիսի վերջին Չինարի, դեկտեմբեր ամսին Չինարի գյուղի մոտ տեղի ունեցած դեպքեր են, որի ընթացքում ենք ունեցանք 3 զոհ, մեր զինվորները իրենց խրամատում, զինված բախման բացակայության պայմաններում, նրանցից որոշումը զենք չուների ձեռքին, եւ ինձ շատ է հուզում արդեն այս սահմանամերձ գյուղերի ռմբակոչները, որ շարունակական բնույթ է կրում, մտածում ենք մեր աշխատանքային խմբով, այստեղ նախ պետք է մեկնենք այդ բնակավայրը, կապ հաստատենք այն մարդկանցից, ովքեր կրել են գույքային վնաս, կամ կյանքը կրկին անխուսափելի վտանգի տակ է, ես միտքն եմ նման գանգատներ բերենք մեր գործընկերների հետ։ Մի խոսքով, սա շարունակական գործընթաց է, որը դեռ երկար կտևի, բայց ես համաձայն գործընկերներին, որ դեք տեսեք, միետը միջազգային կարուսն է միշտ փորձում են պարից հետ դնել, բայց եթե իրենք այս կոնֆլիկտը հասկանան մի փոքր, ընկալեն մի փոքր այլ կերպ, որ սա կոնֆլիկտ է համընդրկության,
այլ ոչ թե զոտ տերիտորիաներ գրավելու։ Այդ դեպքում կարծում եմ նրանք հասկանան, որ սա արդարացի պայքար է, գոյատևման պայքար է։ Եվ այստեղ առանցքային հարցը մարդու իրավունքն է, այստեղ քաղաքականությունը չէ, մարդու իրավունքն է։